Մեջ բերում են ձեր խոսքերը, որ նախորդ տարի ասել էիք, որ չեք տեսնում այս պահին իմաստ Հրայր Թովմասյանի հրաժարականի նախորդ տարի։ Շատ լավ, մեկ տարի առաջ առաջին փոխվարչապետ Արարատ Միրզյանը չէր տեսել այդպիսի անհրաժեշտություն, ըստ այդ այդպիսի արտահայտվել, այժմ ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզյանը տեսնում է այդ հիմքերը եւ ըստ այդմ խոսում է այդ մասին։ Հիմքերից մեկը հենց Ռոբերտ Քոչարյանի մասով որոշումն է եղել, դա էլ հիմքեր եւս կան։ Ես կարծեմ իմ ելույթում շատ հանգամանալից անդրադարձել եմ, ինչից ելնելով եմ ես անհրաժեշտ համարում, որ ազգային ժողովը իր դիրքորոշումը հայտնի ՍԴ-ում եւ նրա շուրջ տեղի ունեցողի վերաբերյալ, այսքանը։ Արմյուրզան, ակնկալում եք, որ Սահմանադրական դատարանի անդամների դատավորների մեծամասնությունը ի վերջո կպաշտպանի ազգային ժողովին եւ գիտեք, կանխատեսում անել կդժվարանամ, ես կարող եմ ասել, որ ես որպես ազգային ժողովի նախագահ անհրաժեշտ եմ համարել խոսել այդ մասին եւ ըստ երևույթի նստամենայնի իմ քայլը խմբակցությունը որպես քաղաքական մեծամասնություն անհրաժեշտ է համարել ներկայացնել այդ որոշման նախագիծը, ինչպեսին կլինի դեպքերի հետագա ընթացքը, կտեսնենք։ Եթե չբավարարեն ազգային ժողովի այսպես դիմումը եւ քվեարկության արդյունքում Հրայր Թովմասյանը շարունակի հա պաշտոնավորել, որոնք են դինելու ձեր քայլերը։ Եկեք սպասենք, տեսնենք ազգային ժողովը նախ այս որոշումը ընդունում է թե ոչ, գնում է Սահմանադրական դատարանում ինչպիսի վերաբերմունքի արժանանում, նոր հետո կխոսենք այդ մասը։ Շնորհակալ։